Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման համաձայն այս տարի մանկական շրջանավարտներին եւ առանձնուողական խնամքի մնացած երեխաներին բնակարանով ապահովելու կարգում փոփոխություններ են իրականացվել, ըստ որի վերջիններից տան փոխարեն կապահովեն բնակ տարածներով եւ աշխատանքով։ Մինչդեռ համապատասխան կառույցից մեզ տեղեկացրեցին, որ այդ փոփոխությունների մասին իրենք դեռևս ոչ մի պաշտոնական տեղեկատվություն չունեն։ Կարգում փոփոխություններ կատարելու մասին մեզ տեղեկացնում են, բնականաբար, եթե լինի այդպիսի փոփոխություն, առայժմ նման փոփոխության մասին մեզ չեն տեղեկացրել, իսկ մենք այդ տվյալները ստանում ենք աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունից, ընդհանրապես բնակարան տրամադրվում է սոցիալական նվազագույն չափորոշիչներին համապատասխան, այն է մեկ սենյականոց բնակարան կամ բնակելի տան տարածքում նույն չափով բնակելի տարածք։